Բարի երեկո, Արգարժան հեռուստատիտողներ, Փագագիզն է եթերում։ Այսօր տաղավարում ես կզրուցեմ մարդկանց հետ, որոնք համոզված են, որ պիտի հետաքրքրեն ձեզ եւ նաեւ դուք պիտի միանաք զրույցին, զանգահարելով ուղիղ հեռախոսակապով, որի համարները ձեզ արդեն հայտնի են եւ ձեր էկրանին քիչ հետո կտեսնեք։ Սիրով ներկայացնեմ իմ հյուրերին, համեցեք Էդուարդ Նազարեթյան, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, Ռուսաստանի Տաշնության բժշկական ակադեմիայի թղթակից անդամ և Ռաֆայել Խաչատրյան, Սամարիտեր հիվանդանոցի գործադիր տնօրեն։ Բարի երեկո, Արգարժան հյուրեր, և շնորհակալություն հրավերս ընդունելու համար։ Նաև շնորհակալություն այն բանի համար, պարոն Նազարեթյան, որ դուք այսօր այստեղ եք։ Իսկ հեռուստադիտողներին պարզաբանել միտքս և հատկապես շեշտադրված շնորհակալությունս, որ Սամարիտեր հիվանդանոցը ճանաչվել է կլինիկական բազա, այստեղ ստեղծվել է կլինիկական բազա, և պրոֆեսոր Նազարեթյանը ղեկավարելու է այդ կլինիկան հետ այսու։ Եվ այսպես, որպես մեր զրույցի նախաբան, ընդհանրապես, ում կարելի է համարել առողջ մարդ, ինչ է առողջությունը, այդ կարող ենք այսպիսի տեսական թեկուս սահմանում տալ։ Ընդհանրապես առողջությունը ձևակերպվել է միջազգային բժշկական ասոցիացիայի կողմից որպես համատեղություն երեք հիմնական նշանների, դա ուղղակի նորմալ աշխատանքն է, ներքին օրգանների համագործակցված աշխատանքը և փողային ապահովածություն։ Այսինքն այս երեքը միասին բերում է առողջ մարդ տեսակի, բայց մենք լավ գիտենք, թե ինչ է նշանակում, որ մարդը այսօրվա ստրեսային միջավայրում կարող է ուղեղը ճիշտ աշխատել։ Մենք շատ լավ գիտենք, թե ռաֆինացված սննդի ընդունման պայմաններում, երբ մենք անցել ենք արդեն աշխարհի այն աստիճանին, երբ ուտում ենք հիմնականում այնպեսի սննդ, որոնք մեծ մասը արհեստական են ստեղծվում, և երրորդը գումար, որը քեզ կապահովի քո ընտանիքը լավ պահելու համար։ Եթե այսպես մենք մտածենք, իհարկե բոլորս էլ ունենք առողջական պրոբլեմաներ, բայց այդ առողջական պրոբլեմաների հարցը լուծվում է ցանկացած աշխարհի երկրում պետական մակարդակի վրա, այսինքն մարդիկ ունեն պետական ապահովածություն զարգացած երկրներում։ Մարդը երբեք չի մտածում, որ երբ որ ինքը անցնի թոշակի կամ ունենա ծանր հիվանդություն, նա պետք է կանվի անկողնուն և չպետք է ունենա խնամող, նա չպետք է ունենա գումար, նա չպետք է կարողանա տեղեր վերցնել, և այս ամբողջ կոմպլեքսի մեջ մեր ժողովուրդը այսօր չի կարողանում կողմնորոշվել, ինչ անի, ումից դժգոհի։ Բայց մենք այսօր ասեմ ձեզ, ինչ անի, ումից դժգոհի, պարոն Խաչատրյան։ Նորից բարի երեկո, ես ուրախությամբ ուզում եմ անդրադառնալ մեր հիմնական հարցին, այն առումով, որ իսկապես վաղուց ժամանակը հասունացել էր, որ Գյումրին, մեր սիրելի Շիրակի մարզը, պետք է աշխատեր առողջապահության շատ ժամանակակից մասնագետների համատեղությամբ, և դա ուրախալի է, որ իսկապես առողջապահության նախարարություն և ազգային ինստիտուտը գտավ պահը համար մեր հիվանդանոցի բազայի վրա, վստահ եմ հետագայում նաև այլ հիվանդանոցներ Շիրակի մարզի կընդգրկվեն այդ պրոցեսի համահունչ կազմակերպմանը։ Խնդիրը կայանում է նրանում, որ յուրաքանչյուր կլինիկական հիվանդանոց իրեն բազայում ունեցած ամբիոնով, այդ թվում շատ ծանրակշիռ հանրապետությունում և հանրապետության սահմաններից դուրս պրոֆեսորի ներկայությունը մեզ թույլ կտա ժամանակակից արդիական մոտեցումներ ցուցաբերել հիվանդությունների բուժման, խնամքի կազմակերպման, ախտորոշման ասպարեզում։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ինձ պարզապես հետաքրքիր է, կլինիկական բազա ասված ինչով է տարբերվում, ենթադրենք, սովորական հիվանդանոցից, հիմա Սամարիտեր հիվանդանոցում ինչ որ բան կառուցվածքային առումով, ֆունկցիոնալ առումով ինչ որ բան փոխվելու է, հիվանդը իհարկե թե գիտեք ինչ կա, բժշկությունը դա համարվում է աշխարհի ամենադժվար, ամենածանր և մինչև այսօր որոնումների մեջ գտնվող աքսոմյաներ չկան բժշկության մեջ, ինչու երբեմն մարդկանց թվում է, որ եթե ես գնացի հիվանդանոց, միանգամից պետք է իմ դիագնոզը տնեն, միանգամից ինձ բուժում պետք է նշանակեն, այսօր աշխարհը, ամբողջ աշխարհի բժշկությունը 6 միլիարդ ժողովուրդ է, և որոնումների մեջ է շատ հիվանդություններ կան, որոնք դեռ մինչև հիմա պարզաբանված չեն, կա 20,000 հիվանդություն, կա 3,000 սինդրոմային դիագնոզ, մինչև այսօր այդ սինդրոմային դիագնոզները դեռ հայտնի չի ինչ են, կա 7,000 ժառանգական հիվանդություն, կա 100,000 սիմպտոմ և 100,000-ից ավելի տեղ, ուրեմն կլինիկական հիվանդանոց ասելով մենք հասկանում ենք, որ
բուժումը, դիագնոստիկան դրվում է ժամանակի 3-րդ հազարամյակի այսօրվա համաշխարհային բժշկության մագարտակին։ Մենք կարողներն ենք, հարցը նրան է, որ երբ որ մենք խոսում ենք բժշկի պատրաստման, բժշկի որակային ցուցանիշների մասին, գնահատողը դա կլինիկայի ղեկավարն է լինում։ Այսինքն, սովորական հիվանդը չի կարող որոշել իրեն ճիշտ են բուժում, թե սխալ են բուժում։ Սխալ եւ ճիշտ բուժումը չափանիշը տալիս է միայն կլինիկայի ղեկավարը, որովհետեւ եթե ներքին հիվանդությունների ամբիոնը վերցրել է իր կուրացիայում, իհարկե ես համաձայն եմ տնօրենի հետ, որ այս հիվանդանոցը ընդրվեց որպես բավականին լավ բժշկական անձնակազմ ունեցող հիվանդանոց։ Ես արդեն 3 շաբաթ են նրանց հետ շփվում եմ, պետք է ասեմ, որ բժիշկների որակային ցուցանիշները բավականին լավն են։ Եվ նրանց պետք է ուղղակի այդ բժիշկերին, նրանց պատասխանատվությունն է մեծանում, երբ որ դա կլինիկական հիվանդանոց է դառնում։ Իրենց դիագնոստիկ պրոցեսի ընթացքում հետազոտությունների ուղղությունը ինչ ուղղությամբ պետք է գնա, ընդ որում կլինիկան հագեցված է դիագնոստիկ սարքերով, եւ պլյուս բուժման ժամանակակից մեթոդների կիրառումը։ Ընդհանրապես հիվանդի բուժումը դա համարվում է բոլորը միասին, ոչ թե մի հոգի է բուժում հիվանդին, եւ երբ որ համայնքների ժամանակ պրոֆեսորի համայնքի տնօրենի հետ միասին համայնքի են գնում, տվյալ հիվանդը վերլուծվում է եղած այդ օրվա տվյալների հիման վրա եւ որոշվում է նրա հետագան։ Այսինքն ամեն բժիշկ առանցին ինքը չի կարող ինքնուրույն դիագնոզել, չի կարող ինքնուրույն բուժում նշանակել, այլ դա արվում է միայն կոլեկտիվի ջանքերով։ Դա կոչվում է կլինիկական հիվանդանոց, խիստ հսկողություն, ճիշտ դիագնոստիկա, ժամանակակից բուժում եւ ուսուցում երիտասարդ բժիշկների։ Ահա քեզ կլինիկական հիվանդանոցը։ Իսկ մինչ այդ ենթադրենք անվանափոխություն, ասեմ, թե բազային փոփոխություն, չկար հսկողություն, չկա ամեն ինչ, բայց ժամանակակից մակարդակը գալիս է դեպի Գյումրի։ Ուրեմն հետաքրքիրը ինչու՞ն է կայանում, որ մենք այսօր պրոֆեսորի ներկայությամբ մենք նորից մեզ զգում ենք ուսանողական տարիների ուսանողի նման, այն առումով, որ ակամայից բուժող բժիշկը ինքը սկսում է պատրաստվել առաջիկա համայցին։ Ախտորոշումների հիմնավորման առումով բժիշկները ինձ հիմա շատ ավելի լավ կհասկանան, պատրաստվում են հիմնավորման հիմնական, ուրեմն, նշանները բերել այնպիսի մի եզրահանգման, որոնք կհաստատեն ձեր դրված և ախտորոշումը, և բուժումը։ Այսինքն հետ դիպլոմային կրթությունը արդեն իրականացվելու է ամենօրյա կարգով այդ նույն հիվանդանոցի բազայի վրա, այլ ոչ թե 3 տարին կամ 5 տարին մեկ անգամ գնան Երևան, մեկ ամսով, երկու ամսով վերապատրաստեն եւ վերադառնան։ Դա լինելու է ամենօրյա մեր գործընթացը բժիշկների համար, ամենօրյա գործընթացը։ Յուրաքանչյուր համայց է, յուրաքանչյուր հիվանդի դիտարկումը կոլեգիալ կարգով ամբիոնի վարիչ ներկայությամբ դա արդեն ուսուցման process է։ Սա շատ կարեւոր է մեր բժիշկների համար, որտեւ իսկապես հեռու մնալով կլինիկաներից, ամբիոններից մեր բժիշկները ինչ որ բան կործանում են, ես չասեմ շատ բան, բայց այնուամենայնիվ սա մեծ առաջընթաց է մեր բժիշկների, մեր բոլորի մոտ պատասխանատվության զգացում։ Այդ այսպես վերապատրաստումներն անցնելուց հետո որոշակի վավերագիր էր տրվում բժիշկին, որ նա անցել է այս վերապատրաստումը եւ ձեր կերպերել այս ինչ մասնագիտացումը։ Հիմա դա ես մտնում եմ ասեմ, իհարկե դուք ասում եք, որ եթե բժիշկը 7 տարի աշխատել է, եկել է մի ամսով մեր կլինիկայում վերապատրաստվել է, չէ՞, թուղթը վերցրել է, բայց արդյոք այդ մեկ ամիսը բավական էր նրան իսկապես ամեն ինչի մեջ մտնելու։ Իհարկե շատ քիչ է, իսկ երբ որ մենք ենք գալիս այստեղ, ընդհանրում ես համարում եմ, որ Գյումրիի բժշկական պոտենցիալը բավականին հզոր է, ընդհանրապես գյումրեցին խելացի է։ Եկեք խոսենք, որ Գյումրին դա Արևմտյան Հայաստանի սերուցքն է, եւ այստեղ մենք ունենք շատ լավ բժիշկներ։ Ուղղակի պետք կա նրանց, որ պարոն Նազարեթյանին շատերը ճանաչեցին որպես գյումրեցի, որովհետեւ նա էլ այս հողուճերից է։ Իհարկե, ես Գյումրի եմ ծնվել, Գյումրի եմ դպրոցը վերջացրել, եւ ես ընդհանրապես պատրիոտն եմ իմ քաղաքի, և պատահական չի, որ ես որոշեցի ինքս այդ գործը իմ վրա վերցնել, չնայած առողջապահության ազգային ինստիտուտ դերնելով այսօրվա ժամանակի իրավիճակից, տնտեսական, այսպես ասած, ծանր խնդիրներից, որ Գյումրեցին չգա հասնի Երևան,
ավել լավ է մենք կանք դեպի Գյումրեցին, կանք մեր քաղաքը, եւ ես ասեմ, որ մենք երբ որ Շիրակի մեր այսպես ասած Վարդան Ղուկասյանի ղեկավարությամբ քաղաքապետի նորից վերածնվեց Շիրակի համայնքի այսպես ասած հավաքվել ենք, որպեսզի մենք ունենանք աբարանցիների նման նաև Շիրակի այդ հայրենակցական միություն, ես ասեցի եկեք բոլորը տեստեղ Երևանում պաշտոններ եք զբաղեցնում, բայց ով պետք է գնա Գյումրի, չէ՞ որ գյումրեցին հետ բոլորին ուղարկելա, որ դուք Երևանում սովորեք, հետո հետ կաք, բոլորդ պաշտոնները զբաղեցրել եք Երևանում և հույսը դրել եք, որ Գյումրին կարողանա իր հնարավորությունների սահմաններում տեղում պրոֆեսոր տալ, տեղում դոցենտ տալ, եկեք օգնեք, եկեք և զինվորականներ ունենք մենք ընդեղ, և լավ արվեստագետներ ունենք մեր հայրենակցական միությունում, դե ասեմ, որ իհարկե կարծես թե հասիբի հարցեր էստեղ, հատկապես մենք գիտենք, որ մեր քաղաքապետն է շատ հասիբով է, և իմ մուտքը ինքը ողջունեց այդտեղ, և առողջապահության նախարարը, և ազգային առողջապահության ինստիտուտը, մենք դա ընդունելով բազա շարունակելու ենք շարունակական գալ, օգնել, և ավելին ասեմ, որ այդ ամենօրյա համացները շատ բան կդան և բժշկին, և հիվանդին մենք աշխատենք օգնել, հարցն անում եմ, որ այստեղ ես նայում եմ, եթե ես համադրում եմ Երևանի որոշ կլինիկաները դիսցիպլինան, հատկապես միջին փուշ պերսոնալի արդակակլավը շատ հոգատար են, միջին փուշ պերսոնալը բժիշկները շատ պատասխանատու են, որտեղ իրենք մենակ էին մնացել և իրենք ստիված իրենց պատասխանությունը վերցնում են, և հիվանդների նկատմամբ մարդասիրական վերաբերմունք գումարվում է նաև ժամանակակից բուժման մեթոդների կիրառում, կարծում եմ, որ էֆեկտը կլինի շատ լավ, ես երեք շաբաթվա ընթացքում համոզվեցի, որ իմ գալը պետք էր, և ես համոզվեցի, որ բժիշկները դա շատ լավ ընդունեցին, իհարկե չեմ ասում, որ տնորենը մեծ դեր կատարեց այդ հարցում, որպես իմ հին այսպես ասած ասում են ընկեր, նա միաժամանակ կարողացավ նաև անպայմաններ ստեղծել դրա համար, ես եղել եմ նաև մարսպետի մոտ, մարսպետը ողջունել է այս միջոցառումը, և ինքն էլ ա գտնում, որ Շիրակի դաշտավայրը իսկապես Գյումրին պետք է, որ մենք Երևանից կամաց կամաց օրեր տրամադրենք, կանք ամեն մեկը ըստ մեր մասնագիտության։ Լավ, պարոն Նազարեթյանի կարծիքը ներկայացրեց, տեսանելի է իր վերաբերմունքը, հետաքրքիր է պարոն Խաչատրյան, ձեր հանրույթը ինչպես ընդունեց, որքան ինձ հայտնի է, ձեր հանրույթը երիտասարդ կարելի է համարել, այո, և փաստորեն երկու սերունդներ համատեղ պիտի աշխատեն, հետաքրքիր է այ արձագանքն ինչպիսին է։ Ես մի քիչ առաջ իշնած ասեցի, նորից կրկնվեմ, որ մենք մեզ նորից վերաբերեցինք 80-ական տարիները, հիանալի է, բժիշկները իրոք երիտասարդ են, ամենատարիքավորը ես եմ համարվում կներեք, բայց այդպես, և կուզենայի առիթից օգտվելով մնացած բուժհիմնարկների բժիշկներին մեկ խոսք ուղղել, եթե կարելի է, ուրեմն պրոֆեսորը ստացիոնար բաժանմունքում, թերապևտիկ պրոֆիլի բոլոր բաժանմունքներում և սրտաբանական համայց է անում դիտում բոլոր հիվաններին և ծանր հիվաններին, մեր պայմանավորվածության համաձայն դա լինելու է ուրբաթ օրը, շաբաթ օրը պրոֆեսորը իրականացնում է իրեն մեկ այլ գործունեությունը, ամբուլատոր հիվանդների դիտումը մեր հիվանդանոցի խորհրդատվական բազայում, այնպես որ այն հիվանդները, ովքեր չեն կարողանում ստացիոնարի կողմից դիտվել պրոֆեսորի կողմից, կարող են այդ առիթը օգտագործել նաև շաբաթօրյա խորհրդատվությունների օրերին այցելելով, դա իդեպ ասեմ, որպեսզի իմանան, և ավելացնեմ, որ ես շատ կուզենայի, ես շատ ուրախ կլինեի, եթե մեր տեղամասային բժիշկները, եթե մեր ընտանեկան բժիշկները այլ հիվանդանոցներում եղած ծանր հիվանդների համար արձագանք էին և օգտվեին այս շատ կարևոր հնարավորությունից իբար մեր ազգաբնակության առողջության վերականգնման առումով, ես շատ կուզենայի, կուրախանայի, եթե տեսնեի մեկ բժիշկ իրեն հիվանդի ուղեկցությամբ գա մոտենա պրոֆեսորին խորհրդատվության։
Պարոն Նասարեթյան, դուք ձեր խոսքում նշեցիք միջին բուժ անձնակազմի վերաբերմունքի մասին համեմատելով մայրաքաղաքի հետ, նշեցիք բժիշկների մասին. Ինձ հետաքրքիր է, եթե համեմատենք հիվանդները, եթե այդ հնարավորությունն ունենանք, թե գուստեսականորեն, Շիրակի մարզում արդեն փաստորեն մոտ մեկ ամիս դուք աշխատում եք և ավելի այսպես հրյալ կարող եք վիճակագրություն անել, հիվանդներն այստեղ ավելի ծանր վիճակում են դիմում։ Ցանկ սրտի, այո, բարտացված, բարձի թուղի արված, առաջնային օղակը իհարկե ժամանակին, թե իրենք լավ չեն աշխատում, առաջնային օղակը պոլիկլինիկական, թե հիվանդը չի դիմում ժամանակին, ինձ թվում է, որ չեն դիմում, որովհետև ես չեմ տեսել բժիշկ, որին դիմեն ու ինքը արագ միջոցառումներ չկիրառի։ Հիվանդանոցում պարկած են հիմնականում շատ ծանր հիվանդներ, խիստ բարտացված, բավականին ծանր է ռեանիմացիայի հիվանդների, այսպես ասած բժիշկների վիճակը, շատ ծանր է դիաբետով հիվանդների բավականին մեծ քանակը, որոնք ընդհանրապես ես մնում եմ զարմացած, որ իրենք հրաժարվում են տեղերից, ժամանակին տեղեր չեն ընդունել և գալիս են հիվանդանոց խիստ մեծ պարտություններով։ Այսօր աշխարհը լուծել է դիաբետալոգիայի հարցերը, այսօր նույնիսկ անհարմար է, որ դիաբետով հիվանդը, շաքարյան դիաբետով հիվանդը ունենա պարտություններ։ Տեսեք, 15-րդ տարում մարդկանց կյանքի տևողությունը 30 տարի էր, չկային տեղեր։ 17-րդ տարում, երբ որ սկսեցին բույսերից անջատել տեղերը և սկսեցին տիտրել, ինչ դոզայով պետք է տան, կյանքի տևողությունը մարդկանց դարձավ 45 տարի։ 23-րդ տարում միջին տևողությունը 60 տարի էր, որտեղ կար 50,000-ից ավել տեղ։ 3-րդ հազարամյակում մենք ունենք 100,000-ից ավել տեղեր։ Այսպես, եթե մենք նայում ենք աշխարհին, մահվան ցիագնոս չկա, այսինքն չկա հիվանդություն, որը աշխարհում չփոժվի։ Եկեք մեր ժողովրդի հլմյատ մտածելակերպը նայեք, ուրեմն բոլոր տեղերը 90%-ով բույսերից են անջատված, իսկ չարվորակ ուռուսների համար տեղորակ չկա, չեն կարողացել հայտնաբերել, կա կարողա, դրա համար քիմիական ճանապարհով են անջատում, դա տակոշում է քիմիոթերապիա։ Մեր ժողովրդի մոտ հոգեբանությունն է դրսևորվել, ասում են դեղը քիմիա է, սկսած այդ ռամաշկայից, որը մենք այսօր ժողովրդը կիրառում է, չէ՞, տաբլետկաներ կան ռամաշկայի, 300 տեսակ ռամաշկայի տեսակի բույսեր կան, բայց միայն մեկ տեսակը կոչվում է բժշկական ռամաշկա, որը հատուկ պլանտացիաներում է արտադրվում, և նրանից դեղ կա, անգամ տաբլետ կա, մեր ժողովուրդը դա չի տնում, ասում են քիմիա է, ապա եկեք տեսեք սրտային գլյուկոզիտները, բոլորը բույսերից են անջատված, իսկ ով ասեց, որ պետք չի տնի։ Այսինքն ես ինչ եմ ուզում ասել, որ ժամանակին գերմանացիների հետ ես աշխատել եմ, ռուսների հետ աշխատել եմ, հայերեների հետ աշխատել եմ, այս մարդիկը լճի վանդացած բուժվում են, մեր ժողովուրդը դեմ է բժշկությանը, միայն բողոքելու ժամանակ, երբ որ գալիս ասում են մեզ չբուժեցին, ես հոգեբանություն է հայերի մոտ, չէ, հայերի մոտ, ես Ռուսաստանում աշխատել եմ տարբեր ազգերի հետ, ես չեմ տեսել որևէ ռուս իրեն բժշկից, իրեն ուսուցչից, իրեն պետությունից բողոքի, շովինիստ են ասում ենք, չէ, բայց իրան պետությունը սիրում է, բժշկից ոնց կարելի է փողոքել, եթե գիշերը բժիշկը ամբողջ գիշեր չի քնում։ Այդ առումով իսկապես մեր ժողովրդի կենցաղային մշակույթի մեջ հարկավոր է ամրացնել, խնդիր դնել այդ հարցին հասնելու համար, չխնայել ոչ մի նյարդ, չխնայել ոչ մի գումար և ստեղծել այնպիսի պայմաններ, որ մեր ազգաբնակությունը երեսով շուռ գա դեպի իրեն բժշկությունը, դեպի իրեն պոլիկլինիկաները, որովհետև իմ վիճակագրությամբ, դա շատ համեստ վիճակագրություն է, հիվանդանոց դիմաց հիվանդների 1/10-րդն է ընդամենը նախապես բուժվել տեղամասային բժշկի մոտ, իրեն պոլիկլինիկայում, մնացածների մի մասը ընդամենը ուղեգիր վերցնելու համար են մոտենում տեղամասի բժշկին, իսկ մեծ մասը, դա բավական ծանրակշիռ տոկոս է կազմում, ընդամենը ինքնաբուժմամբ է զբաղված, ես չգիտեմ, դա հետ քայլ է, մեր ժողովուրդը գուցե այդպիսին չէր, դերևս կարող է նշանակություն ունենային սոցիալական պայմանները, վերջի տասնամյակներում եղած խնդիրները,
բայց դրանով բացատրել մի քիչ սազական չէ հայ ժողովրդին, քաղաքակիր ժողովրդին։ Բայց նաև ընդունենք, որ կա նաև այս գործոնը, սոցիալական խնդիրը։ Կա, շուտ կա։ Եվ դժբախտաբար այդտեղ շատ մեծ նշանակություն ունեցավ վճարովի բժշկության պայմանը, որը ժողովրդին տրեց շատ վատ վիճակ եւ բուժաշխատողներին տրեց։ Գիտեք, հետո խոսենք պետության մասին, պետությունը ինչպես է վերաբերում առողջապահությանը եւ ինչ է անում, որպեսզի առողջապահությունը դառնա հենց մարդունը։ Մաչելի դառնա։ Բայց պիտի խնդրեմ, որ ընդունենք հեռախոսազանգը, լսենք հերոստատի տողին, հետո շարունակենք մեր զրույցը։ Ալո, հարգաժան հերոստատի տող, այո, դուք եթերում եք, համեցեք։ Բարևձեզ։ Ճիշտ ասած, դապտի դուք պարզեք դա ձեր բուժքրոջ հետ։ Կարողա ցավը դա հեռացնում դա այդ ասևը։ Դա կախված է բուժքրոջ տեխնիկայից, ոչ թե հիվանդից։ Երեխայի մասին է խոսքը։ Հա, երեխայի մասին է։ Շնորհակալություն հարգաշալի ուսուցիչ, մանկաբույժին դիմեք։ Այո, իսկ երևույթին այնպիսի նկարագրություն էր տիկնոջ կողմից, որ շատ ավելի հետաքրքիր եւ ավելի ճիշտ կլիներ դեմ առ դեմ զրույցը տեսնել երեխային, իսկապես հարցերն ավելի մանրամասն եւ պարզել, թե ինչ է։ Այդ առումով, եթե դուք ձեր մանկաբույժի մոտ հնարավորություն չեք ունենա, համեցեք մեր մոտ։ Ես ձեզ շատ սիրով կընդունեմ եւ կխնդրեմ, որ պրոֆեսորը այդ հարցին մեկ անգամ եւս հանդրադառնա։ Այս զանգերը անշուշտ հաղորդում է հեռուստատի տողների համար, բայց այս զանգերը, այսպես հերակա կարգով տեղեկանալ, թե ինչ է ինչի, թե խոսում է նաեւ մեր անլուրջ վերաբերմունքի մասին սեփական առողջության նկատմամբ, չեք կարծում։ Ճիշտ է։ Եղե։ Եվս մեկ հեռախոսազանգը, ալո, այո, համեցեք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Ես Վարդուստս բուժվել եմ Սամարի տեղի բանդարաջան։ Այո։ Ես հետա բանայդան հաժամունքում, չիշն ասեմ, ազնի խոսք, մարկային լավ վերաբերմունք ունեին, համ բաժամունքի վայրջերը, համ Հրաֆայել Գևորգյուրջը, շնորհակալություն եմ հայտնում, իրանց ցանկանում եմ առողջություն։ Շնորհակալություն հարգաշալի հեռուստատեսող։ Եվ այսպես մենք խոսելու էինք, թե պետությունն ինչ է անում, որ առողջապահությունը մոտենա ժողովրդին, մոտենա բնակչությանը եւ այն մատչելի լինի ցանկացած մարդու համար։ Ես երկու խոսքով ասեմ եւ զիջեմ պարոն պրոֆեսորին։ Իմ կարծիքով այդ անջրպետը սկսվեց այն պահից, երբ խոսքը գնաց վճարովի բժշկական օգնության մասին։ Իսկապես մեր քաղաքը ամենայն դեպս իր սիրելի բժիշկների հետ իր ազգաբնակությունը շատ մոտ ու մտերիմ է եղել։ Եվ դա պատմության առումով յուրաքանչյուր ընտանիքում հիմա կհիշեն իրենց սիրելի բժիշկներին, բայց երբ առողջապահության մեջ դա իհարկե աղքատ երկրի քաղաքականություն էր, ես դա միտումնամորը բան չկա, աղքատ երկիրը միայն պիտի տա վճարովի բժշկական օգնություն։ Հենց այդ պրոցեսից սկսվեց մեր անջատումը, հեռանալը, անջրբետումը հիվաններից։ Սակայն վերջին տարիների ընթացքում անկեղծ ասած ազգաբնակության չհաջախելու կամ քիչ հաջախելու պատճառը իմ կարծիքով ոչ թե միայն ֆինանսականն է, այլ մեխանիզմներին չտիրապետելը։ Մեր ազգաբնակությունը ծանոթ չէ իրեն արդոնությունների եւ պետական պարտավորություններին։ Ծանոթ չեն դա մենը։ Պոլիկլինիկական ծառայությունը լիարժեքորեն անվճար է, ցանկացած պահ, ցանկացած քաղաքացի Հայաստանի Հանրապետության իրավունք ունի մտնել իրեն բժշկի մոտ իր առողջապահության եւ հիվանդ եւ պրոֆիլակտիկայի կարգով դիտվելու, հետազոտվելու։ Այլ բան է ստացիոնար բուժօգնությունը։ Սակայն մեր տվյալներով ստացիոնար բուժօգնության ընդամենը 7-8% է, որ վճարովի բուժօգնությունից են օգտվում, մնացած բոլորը պետական պատվերի արդոնություններից է օգտվում, մի մասը որպես սոցիալապես անաբավ խմբի մեջ ընդգրկված, մի մասը ելներով իրեն ախտորոշումից։ Ես կարծում եմ, որ դա լրիվ կվերանա այն ժամանակ, երբ մենք սկսենք մեր Հայաստանում արդեն իրականացնել ապահովագրական բժշկությունը։ Համեցեք, պարոն Նազարյան։
մեր ժողովուրդը նոստալգիա ունի, ճիշտ ասած ասեմ, որ կոմունիստական ժամանակաշրջանում անվճար էր բժշկությունը, էլի մեր ժողովուրդը բժիշկներից բողոքում էին, այն ժամանակ էլ էին բողոքում, չնայած սնունդ կար, տեղ կար, հիվանդանոցը տաք էր, տները վարձով էին տալիս Երևանում, գալիս էին հիվանդանոցում 2-3 ամիս մնում էին, բայց էլի բողոքում էին, կարծես թե սովորությունն է դարել, գիտեք ինչ, թույլ ուղակ է բժիշկները, իրավաբանորեն պաշտպանված չեն, այն որ գիշերը բժիշկը իր կյանքը տալիս է տվյալ հիվանդի համար, առավոտ ելնում է, եթե հիվանդը շատ ծանր է եղել, գնացել է, եւ ինքը հոգեբանորեն շատ ծանր է տանում, դա ոչ մեկը չի գնահատում, առաջերտին պահանջը բժիշկների նկատմամբ մեր ժողովրդի կողմից բավականին շատ է, ավելի շատ են պահանջում, քան բժիշկը կարող է անել, թեկուզ պետ պատվերի շրջանակներում, որտեղ տվյալ հիվանդը, որը խիստ բարդ դիագնոզով մի շարք հիվանդություններով դիմել է բժշկի, բժշկի ձեռքով ոտն էլ է կավված, ես համաձայն եմ Ռաֆայել Գյորգիչի հետ, որ առաջնային օղակը պետք է թույլ չտա, որ այդքան հիվանդությունները պարտանան, մեր ժողովրդի մոտ պետք է հավատը վերականգնվի հանդեպ բժշկական ծառայությունը, եթե հավատը վերականգնվեց, եթե նրանք դիմեցին առաջնային օղակին, ապա շատ քիչ մարդ կգա կլինիկա, և երբեք կարիք չի լինի այդ ծախսերին, որոնք իրանք անում են, հետո մեր ժողովրդի մոտ այսպեսի սովորություն կա, ես էլ եմ այդպեսին, բոլորս էլ այսպեսին ենք, եթե գնում ես հիվանդանոց, դեղեր էլ ես վերցնում, այդ բոլորը գումարում ես տվյալ բժշկի վրա, իրար տեսնելուց ասում են 300,000 դրամ ծախսեցինք բժիշկների վրա, բայց այդ 300,000 դրամը հսկա գումար է, դա դեղորայքն է, վիրաբուժական միջամտությունն է, դիագնոստիկ ամբողջ ապարատուրաներն են և այլն, բայց թե իրանք կենտրոնանում են այդ 300,000 դրամի վրա, մոռանալով, որ կարող էին 30,000 ծախսել և այդ բոլորին իրենք չխասնեին, եթե ավելի շուտ սկսեին, եթե շուտ սկսեին իրենց բուժումը։ Պարոն Նազարեթյան, այսօր այսպես շատ վճռորոշ խոսք ունեն լրացուցիչ հետազոտման մեթոդները, փաստորեն ժամանակը, բժշկության ժամանակը սրանցն է, ինչ որ չափով այ կոնկրետ բժշկի գործոնը մի քիչ գոնե չի թուլանում, ասեմ ձեզ, որ ժամանակակից այսօրվա բժշկական աշխարհում լրացուցիչ հետազոտման մեթոդների մասին մեր ժողովուրդը տեղեկացված չի, օրինակ լաբորատորիաների վրա գրված է դիագնոստիկա, սա արվում է խապուսիկա, սա ինչ դիագնոստիկա, բժիշկը պետք է նշանակի լաբորատոր հետազոտման իր սխեման, նոր հիվանդը կատարի, իմ մոտ գալիս են հիվանդներ արդեն մի 30 անալիզ արված և վրտոված և ավելորդ անալիզներ, լրացուցիչ հետազոտումը դա միայն անում է բժիշկը դիագնոզից հետո, հասարակ բան ասեմ ձեզ, ռենտգեն հետազոտության ճշմարտության արժանը 60% է, մեր ժողովուրդը դա չգիտի, չգիտեն որ սոնոգրաֆիկ հետազոտության ճշմարտության արժանը ամբողջ աշխարհում 40% է, որ կոմպյուտերային տոմոգրաֆիան տալիս է միայն արդեն այն ձևերը ուրուսների և այլն, որոնք արդեն ձևակերված են, արդեն պարզա կլինիկակա, ախր ինքնուրույն գնալ լաբորատոր հետազոտությունների դա անիմաստ է, այսինքն բոլոր դեպքում բժշկի գործոնը մնում է անկախ, դա պետք է լինի բժշկի միայն ուղեգրով, և ոչ մի լաբորատորիա իրավունք չունի հետազոտման մեթոդ իրեն համարել դիագնոստիկա, որովհետև այսօր նաև կան խարդախություններ շատ, օրինակի համար ֆոլի մեթոդ, դո ես ինչ գիտեմ, եկեք մի հատ ջերմությունը չապենք, եկեք մի հատ ես հեղուկը տամ, մի հատ խմի, տեսնենք ինչ ա լինում, այս բոլորը խեղաթյուրում են հիվանդությունների պատկերը, ուղղորդողը պետք է լինի բժիշկը, որը ունի բարձագույն կրթություն և ոչ թե հիվանդը, և դրա համար նաև կառաջանային հագասությունը, որ կա հիվանդի և բժշկի միջև, նա ահագին լաբորատոր անալիզներ, հետազոտություններ արել է, հետո եկել է բժշկի մոտ, հիմա բժիշկ ինչ անի։ Պարոն Խաչատրյան, այս առումով շատ հոգեհարազատ թեմա է, անկեղծ ասած, իսկապես մեր ազգաբնակչությունը շատ դեպքերում ընդրում է առաջնայինը դիագնոստիկ հետազոտությունների գնալ, այն դեպքում, երբ որ բոլոր խնդիրների վերջնակետը դա բուժող բժիշկն է, բժշկական դատողությունը, կլինիկական դիտարկումը հիվանդին, նա շատ ավելի ինֆորմատիվ է, քան ցանկացած հետազոտություն, ես դա վստահեցնում եմ, խոսքը վերաբերում է իսկական բժիշկներին, բայց տեսեք, որ իսկապես հիվանդները միանգամից որևէ դիագնոստիկ
ուրեմն լաբորատորիա են գտնում, ասեմ մասնավոր կլինի, դա pedagogan կլինի, կարևոր չի։ Եվ հսկայական գումարներ ծախսում այն դեպքում, երբ այդ ախտորոշումը թերևս գուցե եւ կապ չունենար այդ հետազոտությունների հետ։ Այդ մոլորությունից հարգավոր է դուրս բերել մեր ազգաբնակցությանը եւ ուղղել դեմքով դեպի իրեն բժիշկը։ Հերոստատի հերոստատի տողը միացել ես։ Ալո։ Այո։ Այո, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Հարգալում պրոֆեսոր։ Դիտեք, մի ժողովի մեջ ո՞ն է ամենակարևոր խավարի կորուստը։ Ես ինքը սոցիալապես անապահով եմ։ Ես մի խաղ, վաստակ, ես դրանց մասին եմ։ Բանը չինովնիկները, հարուստները, թողած մեզ հանրապետության պրոֆեսորների դիտարկությունը։ Ինչու են ձգտում այդ երկրներ, այդ երկիր։ Ինչու են գնում։ Այդ դրանց գնալով արդեն հավատը հասարակ ժողովրդի մեջ լրիվ մարում է, մտածելով, որ նման մարդը եթե չի վստահում, հասարակ մարդումով է բանից է տնողը։ Շնորհակալություն եմ, որպես ազգաբնակչուհի ես ավելի շատ հոգեբանորեն այդ հարցի շուրջը մտածող մարդու։ Շնորհակալություն։ Ուրեմն ես կարող եմ ասել, որ իհարկե պոտենցիալը բժշկական մեր Հայաստանի միշտ եղել է միության ժամանակ էլ ամենալավն է եղել, անկամ Անդրկովկասում։ Մեզ երբեք չէին համեմատում վրացիների հետ, չէին համեմատում ադրբեջանցիների հետ, չեչենները գալիս էին Երևան բուժման, վրացիները գալիս էին մեր մոտ վիրաբուժական միջամտության։ Եվ ասեմ ձեզ, որ մենք եղել ենք միշտ կենտրոն ենք եղել, մնում ենք հիմա նորից կենտրոն։ Ասեմ, որ այսօրվա մեր այս բժշկական ծառայությունը հիմնականում արտարացնում է մեր դիագնոզները ուրվել, որ գնում են, երբեք չի եղել, որ ժխտված հետ կան։ Մենք լավ կապեր ենք պահպանում Գերմանիայի հետ, բավականին, որտեղ այնտեղ բժշկական ծառայությունը լրիվ անվճար է, եւ գերմանացիները ուղղամիտ ազգ են, ու իրանք գնահատում են մեր որակային ցուցանիշները։ Ուրեմն ասեմ, որ իհարկե այդ հարուստ ասելով ես ինչ եմ հասկանում, փողը դա չի նշանակում, որ ինքը շատ խելոք է։ Փողը դա չի խելքի նշան չի այսօր մեր մոտ։ Ինքը ուղղակի գնում է փող ծախսելու։ Ես ձեզ պարզ ասեմ, գալիս են իմ մոտ հիվանդներ, 50-60 հազար դոլար տվել է, այն ինչի մասին մենք նոր խոսեցինք Ռաֆայել Գևորգովիչի հետ, 60,000-ի անալիզա բերում առանց դիագնոզի։ Իրան փողն է, ծախսում է, ես ինչ կարող եմ անել։ Եվ այդ 60,000-ը դիագնոզ չի։ Այսինքն այն 60,000-ը ծախսում, ստեղ մեզ չունե, որը 6,000-ը ծախսում։ Իրան համար այդ 6,000-ը նույն 60,000-ն է։ Դրա համար ասում եմ, որ այդ լրացուցիչ հետազոտման ինֆորմացիան։ Եվ նաև հերոստատի տողի հարցի հետ կապված ասեմ, որ դա նաև մեր հոգեբանությունն է սկսած, մեր արմատներից սկսած քաղաքականությունից։ Գնում են Ֆրանսիա 60,000 ոչ պակաս, Էմիրատներում մի հատ էլեկտրոսրտագրություն արժի 1000 դոլար, հանգիստ տալիս են, երբ որ մեր էլեկտրոսրտագրության այդ ապարատը նույնն է, վերցնում է 2000 դրամ կամ 1000 դրամ, եւ այդ կարդացողն էլ մի քանի գլուխ այդ բարձր է այդ ընդեն նստած բժշկից։ Ես պարզ ասեմ, ես Միացյալ Նահանգներում եղել եմ, Վաշինգտոնում, եւ կանչել եմ բժշկին հիվանդի դեպքի հետ կապված։ Ասում եմ, թե ես ինչ ա բժշկին։ Նե ես ես պետք է անեմ, ես պետք է անեմ, ես պետք է անեմ, մենից կբրի նայեմ, այսինքն 30,000 հանեց։ Ես ասեմ, ընկեր ջան, սա պարզ դիագնոզա։ Ես էլ դրա բուժումն է, 30,000-ն ինչ ես ուղարկում։ Այս մտածելակերպը մեր մոտ մտավ, սարսափելի մտածելակերպը։ Մարդու մոտ աչքն է ցավում, ոդն են ուսումնասիրում։ Ընկեր ջան, մերը ռուսական բժշկությունն է Հայաստանում։ Ես այդ մասին ուզում եմ խոսել։ Մենք կոնկրետ ենք այդ հարցում, մենք չենք ուղարկում ելնելով այդ վիճակից։ Ինչու ենք դիմում թրսիններին, ովքեր հնարավորություն ունեն։ Իսկ հնարավորություն չունեցողներն են մտածում են, եթե նա դիմում է, ուրեմն բնականաբար այնտեղ ավելի լավ է։ Մի քիչ շաբլոնացված բառը հիմա հաջողակի օգտագործում այդ օդարամոլությունը։ Ճիշտ է։ Ես Գյումրիում հիշում եմ բժիշկներ, այլ ազգի բժիշկներ, որոնց մեջ կային ոչ փայլուն գիտելիքներ ունեցող մասնագետներ, նաև թերապևտ, եթե չեմ սխալվում, մի հատ ադրբեջանցի կար, հոսպիտալում էր աշխատում։ Հա, ես էլ եմ հիշում դա։ Շիրակի ամբողջ դաշտավայրը, Երևանից, տարբեր մարզերից գալիս էին այդ բժշկի մոտ, մենք հարևաններ էինք, ես շատ լավ գիտեի նրա հնարավորությունների եւ ունակությունների ծավալը։ Չէր գերազանցում սովորական մեր բժշկին։ Սակայն անընդհատ, անընդհատ
Իհարկե, այնուամենայնիվ հիվանդը կամ լավ բժիշկը միշտ գնահատվում է մեր ժողովրդի կողմից, դա էլ չեմ ուզում մոռանալ, և անպայման ասեմ, որ այո, մեր քաղաքում տիգնոջ ի հակառակ տիգնոջ խոսքի ասեմ, որ մենք հիանալի շարքային բժիշկներ ենք ունեցել, որոնք չեն ունեցել ոչ մի տիտղոս, ոչ մի գիտական աստիճան, բայց ամբողջ հանրապետությունով նրանց անունը շատ բարձր է պահվել, շատ լավ մասնագետներ են ունեցել։ Հաջորդ հեռախոսազանգը լսենք։ Ալո, ալո, համեցեք, լսում ենք ձեզ։ Այո, այո, լսում ենք ձեզ։ Խոսեք, բարև ձեզ։ Ես դիտում եմ ձեզ, հաղորդում եմ։ Այո, ուրեմն ես ձեզ դիմում եմ, ալերգիա ունեմ բոլոր տեղերից, ինչպես պետք է հրավիրել եմ, ուղղակի հրավիրել եմ։ Այսօր իհարկե տիգինը այն ամենացավոտ հարցերից մեկն է բարձրացնում, որ ամբողջ աշխարհում է դա։ Այսօր ամբողջ ժողովուրդը այդ դեղորայքային ալերգիայից բացի բոլոր տեսակի ալերգենները, կապտենները խաթարում են հիվանդության պատկերը, իսկ ինքը այդ դեղորայքը, որը նա ընդունում է և իրան մոտ, ավելի մեծ վնաս կդա իրան, բայց ինքը պետք է բուժի այդ հիվանդությունը, դա բուժելի է, ուղղակի թող ժամանակ գտնի, կա, կոգնեմ, կոժանդակեմ, որ ինքը այդ վիճակից դուրս գա։ Որնև է դեղորայքային ալերգիան բավական։ Հա, շապատ օրերը ժամը 10-ից հետո կարող է գալ տիգինը, ես ոչ մի պրոբլեմ չունեմ, կոգնեմ, մի ադել ուզում էի ես ասեի, որ եթե բժիշկը հիվանդին բերի, ես պարտավոր եմ բժիշկի հիվանդին նայել անվճար, այսինքն ոչ թե վճարումով, որ այսօր արվում է, եթե բժիշկը բերում է իրան համարել է շատ հետարքիր տվյալ հիվանդը, և այդ հիվանդը, որը իրան համար այսպես ինքը չի կարողացել օգնել, հավատը կվերականգնեմ հանդեպ բժիշկի։ Այսինքն նաև խորհրդատվություն բժիշկի համար։ Այո, դա հենց ուսուցման պրոցեսը հենց բժիշկին է պետք։ Բժիշկի հետ միասին, որպես ուղիղ է։ Բա աստբանը պետք է բարձրացնել հեղինակությունը և չպետք է ամաչել։ Ես երբեմն շուռ եմ գալիս դեպի սանիտար կան, իրան էլ եմ բան հարցնում։ Այն մարդը նա մտածում, որ ինքը շատ գիտի, որը ոչինչ չգիտի։ Լսենք հեռուստադիտողին։ Ալո, այո, այո, համեցեք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես գործում եմ ձեզ, իշխական հաղորդում է, որ շատ օգտակար է հենց այս ժամանակներում մարդկանց համար, խոսքս ուզում եմ պրոֆեսորին, պարոն Նարդարեջյանին։ Այո, պարոն Նարդարեջյան, ինքին է դիաբետը շաքարով հիվանդ է, ես ուղղակի խորհրդատվական բանով ուզում եմ միակ ձեզ հանդիպել, որտեղ կարող եմ, հա? Այո, հարգարժան հեռուստատիտող, համեցեք։ Սամարիտեր հիվանդանոց, յուրաքանչյուր շաբաթ օր շատ ցանկալի է, եթե դուք ունեք ամբուլատոր կարդ, հետազոտություններ, նախկինում ուրեմն հիվանդանոցներում պարկած էպիկրիզներ, այդ բժշկական փաստաթղթերը թղթերով հանդերձ, շատ ցանկալի է տեղամասային բժշկի հետ, իսկ եթե ոչ միայն դուք, համեցեք Սամարիտեր հիվանդանոց։ Պարոն կենտրոն, դուք ռուսական դպրոցի ներկայացուցիչ եք, այսպես ձևակերպենք, ընդհանուր թերապիայի մասնակետ, որ կարծում եմ այնքան էլ շատ չեն կոնե հանրապետության մեջ։ Շատ քիչ են, նույնիսկ միության մեջ են շատ քիչ։ Նույնիսկ միության մեջ են։ Որտեղ նեղ մասնագիտություններով մենք շատ ունեինք, իսկ ընդհանուր թերապիան դանդերգում է ամբողջ թերապևտիկ շկալան։ Այսօր ինչ է արվում այդ ավանդույթները զարգացնելու համար։ Ասեմ ձեզ, իհարկե ռուսական բժշկությունը ավելի շատ դիտելու վրա է հիմնված, այսինքն ինքը դիտում է, կան շատ, եթե առաջ չեն եղել սոնոգրաֆիա, ռենտգեն և այլն, դիտել են շատ պրոֆեսորներ, շատ մասնագետներ և նշաններով որոշել են հիվանդությունը, ասեմ, որ այդ օրնակաուրտների սիմպտոմ, կերի սիմպտոմ, գերմանացիները, ֆրանսիացիները, բոլոր այսպես ասած հին բժիշկները կարողացել են դպրոց ստեղծել դրա համար, ուղղակի պետք է, որ մեր այսօրվա բժիշկները վերադառնան դեպի հինը, հինը կորցված չի, հնի վրա ստեղծեն իրենց այս նոր ինֆորմացիայի հիման վրա, գնան դեպի հիվանդին քիչ գումարով և քիչ ծախսերով օգնություն ցույց տան։ Իմ նպատակներից մեկն էլ դա է, որ ինչի եմ ես ասում, որ պոլիկլինիկայի բժիշկները թող գան, որովհետև այդ սիմպտոմները ինքը եթե տեսավ, ինքը կարող արդեն չուղարկել մի 50,000 անոց անալիզի,
դա բաղուցվա բերած հարստություն է։ Այդ հարստությունը չպետք է մի կողմ շփրդել։ Ավելին ասեմ ձեզ, կներեք իհարկե, հին դեղորակները մենք մոռացել ենք, դեղորակ պատրաստելը մոռացել ենք։ Մենք ընկնում ենք ռեկլամային դեղերի հետևից։ Ռեկլամային դեղերը այսօր հիվանդ ընդունում է, վադանում է, գալիս է բժշկի մոտ։ Եթե հայրան ճնշման բարձրացումը, որը մենք անվանում ենք արտերիալ գիպերտենզիա, ես 36 հիվանդություն դիֆերենցեմ, 36-ը ժխտեմ, նոր մեկը կոչվում է հիպերտոնիկ հիվանդություն։ Եվ ամեն հիվանդ ունի իր դեղը, 400-ից ավել այսօր Հայաստանում դեղ կա ճնշում միջացնող։ Հիվանդը նայում է հեռուստատեսությամբ, այդ դեղը ինքը խմում է, վադանում է, վայ ասում է, ինչ եղավ, ախր ինքնա բուժումով չի կարելի զբաղվել։ Փառք Աստծո, դեռ մենք ունենք անվճար պոլիկլինիկական ծառայություն, փառք Աստծո, մենք ունենք կլինիկական հիվանդանոցներ, չպետք է ինքնաբուժումով զբաղվեն։ Հարևանն ասում է, ես այս դեղը խմեցի, լավ եղավ, դու էլ խմի։ Բոլոր կալցիումի անտագոնիստները, բացի մեկից, ամլոդիպինից, բոլորը սրտամկանի թթվածնային պահանջը մեծացնում են, ինքը խմում է, առաջանում է ստենոկարդիային նոպա, ում ասես կմեղադրի բացի իրենից։ Ինքնաբուժումից պետք է մեր ժողովուրդը խուսափի։ Այս է, ինչ որ ես խնդրում եմ իմ գյումրեցիներին։ Պատրաստ ենք ամեն ինչով օգնելու, միայն ինքնաբուժումով թող չզբաղվեն։ Լավ, մինչև հարցս ևս մեկ հեռախոսազանգ միացնենք։ Ալո։ Ալո։ Այո։ Այստեղ։ Բարև ձեզ։ Ինձ հետաքրքրում է մոտակայքում հնարավոր է սերվի կոնսուլտացիա։ Իհարկե։ Բայց բանը հիվանդը 2 ֆունտի հաշմանդամ է։ Բայց դա հիվանդանից բարգի, իհարկե, ասեք։ Եթե ստացիոնալ բուժօգնության կարիք ունի կամ ընդհանրապես սրտաբանի խորհրդատվության կարիք ունի, համեցեք մեր խորհրդատվական կենտրոն, կամ եթե խնդիրը վերաբերում է հաշմանդամության, դիմեն ուղղակի ադմինիստրացիային, ինձ դիմեք, խնդրում եմ դիմեք ինձ, ես սիրով կկազմակերպեմ ձեր հիվանդի խորհրդատվությունը եւ անհրաժեշտության դեպքում բուժումը։ Աշխատում եմ Սամարի Տեր հիվանդանոցում, համեցեք։ Կարծում եմ բավարարվեց հեռուստատի տողը։ Պարոն Նազարեթյան, խոսում էինք բժիշկների նկատմամբ վստահության մասին, խոսում էինք նայելով, դիտելով, այսպես ախտորոշման մասին, բայց նաև համաձայնեք, որ բոլոր բժիշկներին չի տրված այդ հնարավորությունները։ Ես ահա հարցս ավելի այսպես հեռուն տանեմ, այսօր բարձրագույն կրթությունը բժշկական իզորու է տալ մասնակիցներ, որոնք կարողանան քննություն բռնել։ Ամբողջ աշխարհում իհարկե բժշկական կրթությունը տևում է, բժիշկը դառնում է 11 տարվա ընթացքում։ Նո, եթե ես վերցնում եմ Գերմանիայում, 1 տարի բժիշկ ավարտելուց հետո աշխատում է ստացիոնարում, լրիվ 1 տարի, որից հետո նա 5 տարի պետք է տարբեր բաժանմունքներում անցնի, նրան նոր թույլատրվում բժիշկ աշխատելու։ Մենք արագացված տեմպերով ենք պատրաստել բժիշկներ, այսինքն ես ինչ նկատի ունեմ, մինչև 6 տարի, որ նրանք սովորում էին, դուրս էին գալիս ընդհանուր պատրաստակամության բժիշկներ։ Հիմա Բալոնյան սկզբունքի համաձայն փոխվեց ծրագիրը բժշկական համալսարանում, եւ ինքը 5 տարի սովորում է եւ կոչվում է բակալավրիատ։ Նա բժիշկ աշխատելու իրավունք չունի, նա բժշկի օգնական է։ Դրանից հետո նա պետք է գա մագիստրատուրա, որտեղ ինքը պետք է ծանոթանա կլինիկայի հետ։ Հետո մագիստրատուրայից հետո նա պետք է գնա ռեզիդենտուրա, նորից 2 տարի, եւ հետո նոր նեղ մասնագիտություն 2 տարի, դառնում է 11 տարի։ Իհարկե 11 տարի հետո նա նոր դառնում է բժիշկ։ Ցավոք սրտի, մեր այսպես ուսուցման այդ դրսի բերված, այսինքն երաստիճան համակարգը, նաեւ երաստիճանի համակարգը նպաստելու մի 10 տարի հետո կարող ենք ունենանք 11 տարվա պատրաստակամություն ունեցող բժիշկներ, բայց դա եւ պետության վրա է շատ թանկ նստում։ Ցավոք սրտի, առաջ պետական հովանավորություն կար, հիմա մագիստրատուրան, ռեզիդենտուրան, հետո դրանցով նեղ մասնագիտացումը անհատի փողի հաշվին է։ Եվ ինչ, սրանից մեկը կարող ենք ենթադրել, որ առաջ երբ կրթությունը ավելի կարճ ժամկետում էր իրականացվում, այսպես զիջում էր որակը, քան այսօր, որ ավելի, այո, զիջում էր, եւ մեր հայկական, այսպես ասած, դպրոցը ձևակերպում էր Ռուսաստանում, դրանով էր բացատրվում մեր Ռուսաստան գնալը։
մենք գնում ենք այնտեղ կարիֆեիների հետ աշխատելու։ Օրինակ մեր բոլոր այսօր նայում եք Ռուսաստանում ամենահզոր պրոֆեսորները, որոնք մեծ ճանաչում ունեն, հայկական դպրոցից են, բայց իրանք այնտեղ մասնագիտացել են։ Մենք այսօր պետք է կարողանանք իհարկե այնտեղի լավն էլ էստեղ բերել հայ-արաքա կողմնորոշում։ Բժշկությունը ծանր մասնագիտություն է, հեշտ չի։ Այդ դեպքում այ նույն պրոֆիլի կոոպերատիվ բուհեր կան, հա, ոչ պետական բուհեր կան, որոնք ավելի կարճ ժամկետում են իրականացնում։ Հա, Հայաստանում կա ցավոք սրտի 4 կոոպերատիվ բուհ։ Ցավոք սրտի, որտեղ ընդհանրապես Ռուսաստանը ունի 280 բուհ, այնտեղ ես կոոպերատիվ բուհ չեմ տեսել ամբողջ Ռուսաստանի։ Նույնիսկ մի երկու հատ բացեցին, հետո փակեցին, որտեղ բժշկական ուսուցումը ստացիոնար է։ Եվ կոոպերատիվ ուսուցումը, տեսեք, բերում է շատ մեծ վնասների։ Այսօր Երևանում, պետք է ասեմ, իհարկե իցավ ինձ էլ, մեր ժողովրդին էլ, բոլոր լրացուցիչ հետազոտման մեթոդների վրա նստած են կոոպերատիվ բու ավարտած եւ դիպլոմ ունեցող մարդիկ։ Եվ ինչ պետք է ես իրանցից սպասեմ, ինչ որ մի լավ բան։ Հետո ապարատուրան արդասամանից բերեցին։ Բան չունեմ ասելու, այսօր որ նայում ես, այդ լաբորատոր ապարատուրան ամեն ինչ բերել են, չէ՞։ Հա, բայց այդ ապարատուրան աշխատացնել է պետք։ Այդ ապարատուրայից ստացված անգլերեն գրում է 30-40 պարամետրա։ Այդ ոչ մեկը պետք չի այդ տվյալ հիվանդին։ Հիվանդի ձեռքը տալիս են անգլերեն գրած ինչ որ մի բան, որ բժիշտել չի ճոգում ինչա։ Այսինքն ավելնորդ, այսպես ասած, մեր այսօրվա մագարտակի համեմատ ավելնորդ թղթեր են։ Բժիշկը վերցնում է պոլիկլինիկայի, տնում է կողքի, իսկ ես գերադասում եմ պոլիկլինիկայի սովորական լաբորանտի պատասխանը, որը ինձ միշտ տալիս է ճիշտ ինֆորմացիա։ Համեցեք, Էքզուպերինն էլ էր այդպես անում, ինքը անկախ նոր ապարատուրայի հայտնագործելուն ինքը նախընտրում է գյուղական բժիշկին, որը սիրով կնայի իր ախտորոշումը, կգրի դեղաբույսերը տնական եւ անմիջապես իրեն։ Նա շատ ավելի վստահություն է ներշնչում։ Իսկապես մեր առօրյական աշխատանքը եւ դա ստերեվույթին հիվանդների կողմից էլ զգալի է, թե վերջապես ազգաբնակությունը ինքն է գնահատում, որ բժիշկների հետ դիպլոմայի կրթությունը որպես այդպեսին շատ անհրաժեշտ է եւ ճիշտ է դիպլոմայի կրթությունը։ Ես ցավով եմ նկատում, որ վերապատրաստման ցիկլերը երբեմն կարող են ընթանալ, գուցե դա այս աուդիտորիայի խոսքը չի, բայց այնուամենայնիվ ասեմ ձեզ, որ վերապատրաստման ցիկլերը երբեմն ևս ընթանում են շատ ձևական կարգով։ Բժիշկը կարող է չմասնակցել դասընթացներին, արդինորությունների մասին տեղեկություն չիմանա, բայց իրեն կրկնակոխ մոտենա եւ ասի, որ արդեն ստացել է։ Այ մեր գործունեության հիմքում ընկած է տեղում բժիշկին լիցքավորել ամենաժամանակակից եւ ամենաարդիական եւ ամենաճիշտ գիտելիքներով։ Շնորհակալություն։ Լսենք հերոստատի տողին։ Ալո, համեցեք։ Дорогой профессор Эдуард Игоревич, очень просим вас чаще приезжать в город Гюмри. Ваши умные советы нужны больным. Вы поняли, кто говорит? Да. Вот так. Желаю вам здоровья. Спасибо. Շնորհակալություն հայրաժան հերոստատիտով։ Այո, տաղավարում են հիվանդանում։ Պարոն Նազարեթյան, ուզում եմ դիմել ձեզ, այ հետաքրքիր է, մեր բժիշկները արդեն աշխատած որոշակի կենսագրություն ունեցող բժիշկները դրսում քննություն բռնում են։ Ես գիտեմ, որ ես արդասաման եմ գնում, հանդիպում եմ իմ շրջանավարներին, բավականին լավ վարձադրվող, ահավոր վարձադրվող։ Օրինակ Միացյալ Նահանգներում հասարակ բժիշկը տարեկան ստանում է $300,000, հասարակ բժիշկը, եւ սպրոս ունի, այսինքն իրան դիմում են։ Մի բան ասեմ ես, որ հայ բժիշկները, տեսեք, առաջ միության մեջ ես ասի կար 270 բարձրագույն բժշկական ինստիտուտ, չէ՞, ինստիտուտ էին, համասարան չէին, բայց 5 լավագույններից մեկը Երևանի պետական բժշկական ինստիտուտն էր։ Եվ մեր, ես նկատում եմ, մինչև 2000 թիվը շրջանավարները բոլորը արդասամանում ոչ միայն քննություն են տվել, այլև աշխատում են եւ մեծ հարգանք են վայելում։ Հիմա մի քիչ դժվարացել է վիճակը, որովհետեւ
նրանք բացի նրանից, որ գիտան քննություններ մի շարք առարգաների գծով, այդ քննության պրոցեսը տևում է շատ երկար, այսինքն մի քանի տարի նրանք պատրաստում են, այնտեղ շատ խիստ է պահանջները բժշկի նկատմամբ։ Մենք այսօր աշխատում ենք բժշկի միայն սեփական փորձի այսպես իրան ներքուստ ցանկության հիման վրա, որտեղ բժիշկ ենքան քիչ է վարձադրվում, որ ես նրանից պահանջեմ, որ նա ամբողջ օրը նստի ինտերնետի վրա, ես բժիշկից պահանջեմ, որ ինքը օգտվի այն հետազոտության բարձր ինֆորմացիայից, որը կա դրսում, բայց ինքը չունի, չէ՞։ Դրա համար ես բժիշկի մեջ տեսնում եմ տարիների փորձը, որը միայն իրան հնարավորություն է տալիս ճիշտ աշխատելու, և մեր բժիշկներն իսկապես աշխատում են նասովես, քիչ ինֆորմացիայի պայմաններում, հիվանդի կողքին, ինչի ես ասեցի, բուժքույրերի հոգատարությունը, որտեղ միայն բժշկի աշխատանքը քիչ է, միջին բուժ պերսոնալը Հայաստանի մեջ ամենալավը, պետք է ասեմ, ես բոլոր շրջանների հետ շփվել եմ, և հանրապետության գլխավոր թոկապանն եմ եղել, հանրապետության գլխավոր թերապևտը և զինվորական ծառայության ղեկավարը, ես պետք է ասեմ, որ ես Գյումրիի բուժքույրերի նման, այն ներքևի խավի նման, ես հոգատար մարդիկ չեմ տեսել, սա գալիս է մեր հոգուց, մեր սրտից, ուզում են մի բան անել, ու այդ ուզում եմ խնդրել մեր գյումրեցիներին, որ մի քիչ ուրիշ աչքով նայեն էլի մեր բժիշկներին, որ ամեն ինչ անում են բժիշկները, ու այդ հարգեք էլի բժիշկներին, ես չեմ տեսել մի բժիշկ, որը հանցագործ լինի, եթե անգամ ինչ-որ տեղ նա սխալվում է, ապա դա անում է ոչ թե նրանից, որ նա ուզում է այդ հիվանդին վնասել, այլ գիտելիքների պակասի հետևանքատա։ Մենք պետք է իրար օգնենք, ուրիշ ոչինչ։ Ես մինչև խոսքը կփոխանցեմ պարոն Խաչատրյանին, ասեմ, որ ինչքան հնարավորություն ունեցել եմ շփվելու մարդկանց հետ, այնուամենայնիվ այնքան էլ վատ չէ բժիշկների նկատմամբ վերաբերմունքը, եւ տրամադրված լավ են տրամադրված, այո, նույնիսկ ես կասեի շատ լավ, եւ կա երախտագիտության զգացումը ցանկացած բժշկի նկատմամբ, համեցեք պարոն Խաչատրյան։ Նույն հարցի կապակցությամ։ Համեցեք, այո։ Իսկապես ես չեմ կարող շղթել, երկար տարիներ աշխատել եմ Գյումրիում, աշխատել եմ նաեւ մայրաքաղաքում, շրջանում եմ աշխատել, մեր ժողովրդի վերաբերմունքը իրեն բժիշկների նկատմամբ չափազանց լավ է։ Լավ, եւս մեկ հատ, քանի որ մեր եթերային ժամանակը մոտենում է ավարտին, հետաքրքիր է, մտածում եմ, որ անշուշտ վիճակագրություն կա, և դուք կարող եք այս պահին ներկայացնել, հիվանդացության աճ նկատվում է, և նաև խոսակցություններ կան, որ գնալով հիվանդությունները երիտասարդանում են, եթե այսպես է, ապա ինչու է այսպես, ինչի հետ կապ ենք։ Միակ հիվանդությունը ինքը ունի իր էթիոպաթոգենեզը, ցանկացած հիվանդություն, բայց մեզ դերակատարում ստրեսային ֆակտորները, կարևոր նշանակություն է առողջ սնունդը, առողջ ապրելակերպը, այսօր որ մենք ասում ենք, թե երեխայի նկատմամբ դպրոցների այդ մեծ ծանրաբեռնվածությունը, շատ մեծ է ծանրաբեռնվածություն դպրոցում, մտավոր թույլ երեխային ստիպում են մաթեմատիկական խնդիրներ լուծել, երեխայի այդ հոգեբանական այդ հայրը այստեղ չի, մեր գիշերը աշխատում է, այսինքն այդ բոլորը երեխու մոտ բերում են նևրոզների, և իսկապես խիստ ջահելացել է հիվանդությունները։ Առաջ մենք ինֆարկտներ 20 տարեկանում չէինք ունենում, 19 տարեկանում ինֆարկտներ, հիմա ունենք 24 տարեկանում ինֆարկտներ, չենք զարմանում։ Այսօր փաթիա շատացել է ռուսկային հիվանդությունները, չափից այսպես ավելին շատացել են, այսօր ճիշտ ասած հանգարցակի մահերը շատացել են, ինչ ասեմ, ասված է, որ մեր ժողովուրդը կարողանա իրանը գտնել, մենք իհարկե տարապած ժողովուրդ ենք, և մենք շատ ենք տարապել, մեր ստրեսային ռեակցիան կարծես թե խրոնիզացվել է, մենք կարողանում ենք դիմակայել, ես միայն ուզում եմ, որ մեր ժողովուրդը, որը որ նույն Գյումրին 7 եկեղեցի ունի, եկեղեցիները միշտ հովանավոր են մեր ժողովրդին, ես որ տեսել էի Խրգիչը քանդված, ու այսօր ես Գյումրի եմ գալիս, միշտ երազում է, ասում է, եթե ես փող ունամ Գյումրին, Գյումրիում վերակառուցեմ Փրկիչը, այսօր Փրկիչը վերակառուցում է, որ վերակառուցում է, ասված իրան երկար կյանք տա, և ընդհանրապես այսօր մեր եղեցին ես մտել եմ պատարակի, կապեք ձեզ սիրելի ժողովուրդ Աստծու հետ և իրան հովանավորության հետ,
եւ դուք կունենաք ամենակարևորը հոգու հանգստություն։ Շնորհակալություն, համեցեք պարոն Խաչատրյան։ Հիվանդությունների տարիքային առանձնահատկությունների մասին ասեմ, որ բացի նրանից, որ իսկապես կան հիվանդացության երիտասարդ ձևեր, մարդկանց ազգաբնակության կյանքի միջին տևողության հետ կապված նոր երևույթներ են հայտնվել։ Դա բժշկագիտության վիճակագրության մեջ մտնող բարդադիր նախապայմաններ են։ Եվ դժբախտաբար երկրաշարժից հետո հայ ժողովրդի կյանքի միջին տևողությունը հետ ապրեց, մի քանի տարով հետ մղվեց, այսինքն ավելի երիտասարդ դարձավ։ Հույս ունենանք, որ առաջիկա տարիների ընթացքում մեր ժողովուրդը կսկսի ավելի լավ ապրել և կյանքի միջին տևողությունը հետևաբար նաև հիվանդացությունը կնվազի։ Առողջություն ձեզ։ Շնորհակալություն, և չնայած ձեր խոսքն այնպիսին էր, որ արդեն ամփոփեցինք հաղորդումը, բայց այնուամենայնիվ չխախտենք ավանդույթը և դիմելով հեռուստադիտողին ամփոփենք հաղորդումը։ Նախ դուք, պարոն Խաչատրյան, համեցեք։ Ես մի կյանքի համար մեկ նպատակ եմ ունեցել տարիների ընթացքում, դա ծառայել իմ մասնագիտությանը, իմ ընտանիքին իհարկե, և ցանկանալ մեր ազգաբնակության առողջություն։ Առողջություն, դա գալիս է և իմ մասնագիտությունից, և իմ հոգուց։ Առողջություն ձեզ։ Համեցեք, պարոն Ազարիցյան։ Ես ամբողջ Շիրակի ժողովրդին ցանկանում եմ անփորձանք լինեն, ունենան հնարավորություն իրենց երեխաներին ուսուցման տալու և իրենք առողջ ապրելակերպ ունենան, որ մեզ քիչ դիմեն։ Իսկ ցանկացած դեպքում մենք պատրաստ ենք օգնելու ցանկացած Շիրակցու։ Շնորհակալություն, հարգարժան հյուրեր, շնորհակալություն նաև ձեզ, հարգարժան հեռուստատիտողներ։ Ասվածին մնում է ավելացնել, որ մենք միշտ ամեն ինչի համար միջոցներ գտնում ենք, եթե ցանկանում ենք, ուրեմն չխնայենք այդ միջոցները նաև սեփական առողջության համար, որտեղ առողջությունը ամենամեծ հարստությունն է յուրաքանչյուր մարդու համար։ Մի հիվանդացեք և հիշեք, եթերում փակագիզներ, իսկ փակագծում բացվում են փակագծեր։ Yeah.